Որ արժանիքի համար եք գլխավոր դատախազ։ Այդտեղ չեք լսում։ Ոչ, մեկ օր, եթե հեսա էս պատասխանը, մի ջղայնացեք, հեսա հերթով պատասխանեմ։ Ուղղակի ուղիղ 10 րոպե խոսել է դրա մասին։ Այո, որ արժանիքի համար է գլխավոր դատախազի եւ տեղակալների աշխատարձի մասին բարձր այսպես առաջարկություն ներկայացնեն, երբ որ մեր երկրում բուժ աշխատողները 24 ժամ աշխատում են, բայց ցածր աշխատավարձով եւ օգնենք են բողոքի ակցիային ակնկալում եւ առավել եւս մեր երկրում որ թալանչին նստեց, որ այսպես ասած կոռուպցիա ները նստեց, կամ որ սպանությունը մարտի 1 որևէ բան չբացահայտեց, ու այսօր մենք գլխավոր դատախազի ու տեղակալի ըստ էության պարգևավճարի մասին ենք խոսում։ Նախ ես արժանինքները չի որ գնահատում եմ որևէ պաշտոնյայի, բայց այս հարցին ուղիղ 10 րոպե պատասխանեցի այնտեղ եւ հիմա կրկնեմ հիմնական պատասխանը։ Ուրեմն մենք գլխավոր դատախազի եւ տեղակալների աշխատավարձի այս օրենսդրական նախաձեռնությունը, որը դեռ ընդամենը քննարկման է ներկայացված, արվել է միայն հակակոռուպցիոն ընդհանուր բարեփոխումների փաթեթի որպես մաս, որովհետև մենք ստեղծել ենք հակակոռուպցիոն կոմիտե եւ հակակոռուպցիոն դատարաններ, որտեղ աշխատավարձերը ավելի բարձր են, քան մնացած քննչական մարմինների եւ մնացած դատարանների։ Եվ այնտեղ մեջտեղում օղակ կա, դատախազությունը, որի նաեւ այդ օղակի աշխատավարձը պետք է լինի ավելի բարձր, քան մնացած դատախազներինը։ Եվ երբ որ այս փորձագիտական նաեւ միջազգային փորձակնության մեզ առաջարկված մոդելի մեջ մենք բարձրացնում ենք դատախազության վարչության պետի աշխատավարձը, ցավոք սրտի մենք չենք կարող գլխավոր դատախազին ու տեղականներին, որոնք վերադասնեն այդ վարչության պետի, ավելի ցածր աշխատավարձ տայինք, քան վարչության պետին։ Եվ ընդհանրապես այս նախագիծը առաջարկվել է, որ ոչ թե հրատապ կերպով որևէ մեկի աշխատավարձ բարձրանա, այլ որ մենք հասկանանք, ոնց անենք այս տեխնիկական խնդիրը, սա տեխնիկական հարցադրում է։ Իմիջիալոց այս տեխնիկական հարցադրման պատճառով մենք հայտնվեցինք համանդրական դատարանում։ Հակակոռուպցիոն դատարանի դատավորների աշխատավարձը ավելի բարձր է հիմա, քան մյուս դատավորներինը, եւ դրա առով համանրական դատարանը վեճ եղավ եւ քննարկեց եւ համարեց, որ դա համանրադրական է, կարող է այդպես լինել, հաշվի առնելով որոշակի հանգամանքներ։ Հիմա մենք ավարտում եմ։ Հիմա մենք ընդհանրապես հակակոռուպցիոն այս համակարգի ստեղծման պատճառով հայտնվել ենք անտրամաբանական վիճակում եւ փորձում ենք ձեր հետ միասին քննարկել, ինչ անենք բոլոր հակակոռուպցիոն մարմինների աշխատավարձը իջացնենք, թե այդ երեքինը բարձրացնենք։ Այդ էլ է քննարկման թեմա եւ մենք պատրաստ ենք քննարկել։ Այսինքն վատ աշխատող վերադասի աշխատավարձը զուտ բարձրացվում է նրա համար, որ ստորին օղակներում, հա, աշխատողների աշխատավարձը բարձրացվի, այլ տարբերակ չկա, որովհետեւ հասարակությունը հարց է տալիս, ասում է, մարտի 1-ի գործը վիճեցրած գլխավոր դատախազի եւ նրա տեղակալի, որը ներկայացնում էր պաշտպանող դատախազներ Գևոր Բաղդասարյանը, նրա աշխատավարձը ասում են հանունին չէ բարձրացվում, այսինքն այլ տարբերակ չկա ստորին դասի աշխատողների աշխատավարձը բարձրացնելու։ Ուրեմն ձեր հարցի մեջ այն գնահատականը, որ դուք տալիս եք, թույլ տվեք դրա հետ չհամաձայնվել, որովհետեւ ես դելեմ ասում, դուք եթե ժողովրդի անունից խոսում եք կամ որևէ մեկի անունից խոսում եք, ես խոսում եմ իմ անունից։ Ես չեմ կարող վատ գնահատական տալ որևէ պաշտոնյայի, դա իմ գործառույթի մեջ չի, բայց նաև տվյալ դեպքում ձեր ձևակերպումների հետ համաձայն չեմ։ Ինչ վերաբերում է 3 թե 4 մարդու աշխատավարձ բացասնելու, ես մարդու աշխատավարձ նույնիսկ չէլ մտածի առաջարկել։ Մենք պաշտոնի ինստիտուտի մասին ենք մտածում։ Եթե ուզում եք, մենք կարող ենք քննարկել 4 տարի հակակոռուպցիոն այս ամբողջ համակարգը կանգնեցնել, ձեզ համար անընդունելի մարդիկ թող ավարտեն իրենց պաշտոնավարումը, նոր քննարկենք։ Այսինքն դուք տեսնում եք մարդ, մենք տեսնում ենք ինստիտուտ։ Ընդ որում իրար չենք մեղադրում, ես ձեզ չեմ մեղադրում, դուք էլ ինձ մի մեղադրեք։ Նորից ուզում եք քննադատ տել որևէ պաշտոնյայի թվում ինձ, համեցեք, եկեք քննարկենք, բայց դա կապել համակարգային բարեփոխման, հակակոռուպցիոն համակարգի ներմուծման հետ եւ մարդը կապել ինստիտուտի հետ, ինձ թվում է արդար չէ։ Ջան Անդրեաս, համակարգչության մասին կա, նույն ճանաչելիության բուժաշխատողների աշխատավարձի մասին մտածել, նույն ճանաչելիության ուսուցիչների աշխատավարձը, ինչու՞ հենց այս երկու մարմինները հավասարեցեք, լավ կլինի նա դատախազի աշխատավարձը, թե հավասարի բուժաշխատողի աշխատավարձը։ Շատ լավ կլինի, ես շատ ուրախ կլինեմ, եթե շատ լավ, հեսա ասեմ։ Ուրեմն ես աշխատավարձային ֆոնդի ոչ կառավարիչն եմ, ոչ էլ իմ լիազորությունների մեջ չէ։ Ինչ եմ զբաղվում դատախազության հակակոռուպցիոն կոմիտեի եւ հակակոռուպցիոն դատարաններով։ Նորից եմ ասում, դե ընդհատեք, հիշեք, ես որ ձեզ բան ասացի, ասիք մի ընդհատեք, ես էլ ձեզ եմ խնդրում։ Ուրեմն ես
պատասխանատու եմ հակակոռուպցիոն ռազմավարության իրագործման համար։ Հակառակ դեպքում այս բոլորը իմ լիազորություններից դուրս է։ Այսինքն այնպես չի, որ ես որպես նախարար պետք է զբաղվեի նույնիսկ այս խնդիրներով, եթե հակակոռուպցիոն ռազմավարությունը չլներ իմ ոլորտում։ Եթե առողջապահության զարգացման ռազմավարությունն էլ տակ արդարադատության նախարարությանը, խոստանում եմ հանրային քննարկման դնեմ նաև այս հարցը։ Եվ ի վերջո, եկեք մի բան էլ հասկանանք, ինչ որ մենք դնում ենք հանրային քննարկման, եղել են տարբեր հարցադրումներ եւ մարդիկ միանգամից այսպես վրթովում են, ըմբոստանում են, սկսում են բարկանալ, նաև արդարացիոր է։ Բայց եկեք հասկանանք, սա դեռ քննարկում է եւ պետք չի առանձնացնել մի փոքր հարցը եւ ասել Կարեն Անդրեասյանը ուզում է ինչ որ մեկի աշխատավարձը բարձրացնել, չկա այդպիսի բան, նորից եմ ասում, չկա որևէ անձի աշխատավարձի բարձրացնելու հարց, կա հակակոռուպցիոն համակարգը իրար հետ տրամաբանության մեջ կապելու հարց։ Դուք ասում եք, Կարեն Անդրեասյան, դե հիմա գործնական որ դուք ստանաք ուրախ կլինեք։ Կարեն Անդրեասյան, կներեք, դուք ասում եք ինստիտուտներ, բարեփոխումներ եւ այլն։ Բայց ինչ ասեմ։ Բայց կներեք, այդ ինստիտուտների բարեփոխումների արդյունքում հենց այդ անձիկ են շան, դրա համար այդ անձանց անուններն են տալիս եւ նրանց չկատարած աշխատանքի մասին են իմանում։ Ինչ է կարաչարկում ինստիտուտների մասին չմտածենք, որ ձեր անձամբ չսիրված մարդիկ չշահեն, բաղում անձամբ։ Բաղում անձամբ։ Դուք եք մանի Ես փոխանցում եմ քաղաքասարակության ոչ։ Ձեզ լիազորագիր ունեք, Նարեկ ջան։ Չէ, ես հարցազրույցներ եմ արել իրենց հետ։ Իրենց հետ կբերեք հարցազրույցները կքննարկեն։ Շատ լավ։ Նախարարության կարգապահական վարույթները բարձագույն դատական խորհրդում ներշում են։ Սա ինչ է նշանակում։ Եվ առասալ դուք հրաժարվեցիք գնալ։ Մենք էլ իմիջալոց չենք նեղվում կամ դրանից հուսահատվում, եթե մեր պատկերացումը իրավաբանական մեկնաբանությունը իրենք չեն ընդունում, լինում է նաև հաջողություններ, ինչպես գիտեք, վերջին 1 ամսվա ընթացքում 2 դատավորի լիազորություններ են դադարեցվել, որոնք բավական լուրջ քայլ են մեր երկրի համար, որտեվ այդպիսի արագ տեմպերով քայլեր չեն եղել վաղուց։ Ինչ վերաբերում է իմ չգնալը, որևէ բանով դա պայմանավորված չէ, ընդհանրեն այս օրինակ ես կարող եմ լինեմ ազգային ժողովում կամ կառավարությունում եւ չկհասցնեմ գնալ բարձրագույն դատական խոր, չկա, մենք չունենք ներքին խնդիր, չունենք ինստիտուցիոնալ խնդիր, չունենք անձնական խնդիր եւ ես բոլոր գործերը, որոնք տանում ենք բարձրագույն դատական խորհուրդ, անկախ նայես դա պարոն Բադասյանի օրոք է հարուցվել, թե իմ օրոք, դրանք բոլորը ես համարում եմ մեր նախարարությանը, հետևաբար իմը։ Եվ ես չեմ լինում այնտեղ միայն այն դեպքերում, երբ որ զուգահեռ դրվում են այլ տեսակի հանդիպումներ, որոնց մեջ ես ուղղակի չեմ հասցնի ամենտեղ ինքս լինել։